Աստված օրհնի։ Ամեն։ Ամեն։ Մենք ու դուք մի հոր զավակներ ենք, մենք նույն ժողովուրդն ենք, դուք մեր սրտերի մեջ, մենք ձեր սրտերի մեջ, ու ոչ մի բան դա չի կարա փոխի, որտև դրա հեղինակը Սուրբ Հոգին է, որտև դա մարդը չի արել, դա Սուրբ Հոգին է արել, ես սրտանց Տիրոջ առաջ, իմ հոգու աշխարհի մեջ գոհանում եմ Աստծուց, որ այսօր ինձ հնարավորություն է տրվել ելնելու ստեղ ձեր մեջ, շատ լսել եմ Աբովյանի մասին, տենց առիթ չի եղել, ես շատ ուրախ եմ, որ ձեր հետ կա հնարավորություն Տերը պաշտելու, որ եղբայրները շնորհք են արել, որ Տիրոջ ողորմությամբ Աստծո խոսքի մասին իրար հետ կիսվենք։ Տերը մեզի օրհնի։ Ես շատ ուրախացա, որ մտնելուց դրան վերևը տեսա գրված Մատթեոս 11:28-ը։ Ես մտածում եմ այդ մասին նոր։ Եկեք ինձի բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Իդեք ժողովուրդ ջան, բայց էսի մեր առաջի էտապն է։ Էդի ես մտածում եմ, այս համարը ճիշտ տեղ է գրած։ Էդի ընդից ներս գալու համարը, բայց հաջորդ խոսքը 29 համարը այստեղ սովորելու համարը։ Այն մարդը, որ ներս է մտնում ես այ գրածա ձեզ վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Տերորդ Գիտեք ժողովուրդ ջան, այդ լուծը մեր վրա առնելը հեշտ բան չի։ Աստված մեզի օգնի։ Դա մեր հավատքի հետ է կապված։ Ես ուշադիր լսում էի եղբայրները ինչ էին խոսում։ Գիտեք, խոսքը միշտ տալիս Աստված։ Ասում է, եթե անգամ իմ ժառանգությունը չորացած լինի 68 Սաղմոսի մեջ, մեկ Աստված ջրելու է։ 27 Սաղմոսի մեջ Տերը ասում է, իմ ցանկալի այգին ես կոռոքեմ, գիշեր ու ցերեկ պահպանություն կանեմ։ Աստված անհնար է, որ իր գործը չանի։ Աստծո կողմը կատարյալ է։ Զաքարյան ասեց Հովանես Մկրտչի հայրը, օրհնյալ լինի Իսրայելի Աստվածը, որ մեզ վերեն այցելության ելավ ու իր ժողովրդին փրկություն հրավ։ Օրհնյալ լինի արդարության արեգակը, որ մեզ, որ մահվան շուքի մեջ նստած էինք, խավարի մեջ նստած էինք, մեզի փրկություն արեց, իր լույսին կանչեց։ Ժողովուրդ ջան, մենք որտեղ կլինեինք, եթե Տերը չգար մեր կյանքի մեջ։ Ինչ կանեի ես, եթե Տերը չգար մեր կյանքի մեջ։ Ինչ կանեիր դու, բայց ինչ եմ անում ես այսօր։ Այսօր մենք լսում ենք եղբայրների խոսքը։ Այսօր YouTube-ը առատորեն տալիս է։ Այսօր հոգնած ենք, այսօր տկարացած ենք, այսօր թուլացած ենք։ Բայց խոսքը կա, այսօր կա խոսքի գնահատականը, ինչ լավ ասվեց, ինչ լավ բացատրվեց, բայց Մատթեոս 11:29 ասում է, քո վրա առ այդ լուծը, որ սովորես ինձանից, որ հեզ եմ ու սրտով խոնար։ Եղբայրը հիշացրեց Եբրայեցի 12:2-ը, ինչ արե Հիսուսը խաչի վրա, ասում է, ամոթը իր կարճև կեցած ուրախության համար, ամոթը արհամարեց, այս ինչ ամոթը արհամար է Հիսուսը, գրված է, որ նրան զինվորները բոլորովին մերկացրել են ու խաչել են։ Այսօր մեր հաղորդակցությունը խաչի հետ կայնել է, գիտությունը բարձրացել է, հասկացողությունը շատացել է,
Սուրբ Հոգու զորությունը կայնելը։ Որովհետև չկա այն հաղորդակցությունը, որ ես ստենամ, որ ես ոչ թե հեզ ու խոնար եմ, այլ հպարտ ու մեծամիտ եմ։ Հələ այդ լուծը քո վրա առ Հիսուսի ասածը, ու դու կտենաս, որ դու իշքան, տկար, անկարող մարդ ես դու, որ դու տենաս, որ դու Հիսուսի կարիք ունես, ով ունի Հիսուսի կարիքը, ով որ հոգս ունի, ով որ դժվարություն ունի, մարմնավոր, ֆիզիկական, թե հոգուտ մեջ դու տենում ես, որ դու իրանից իշքան հեռու մարդ ես, որ քո ներաշխարը նման չի իրան։ Անդոր եղբայրը խոսում էր, որ այդ երկու կյանքերի մասին, այդ որտեղ է այդ երկու կյանքը։ Առաջինը մեր բնական կյանքն է, որ մենք մեր հորից ու մորից ժառանգել ենք մեր ադամական բնությունը։ Եվ երկրորդ կյանքը դա աստվածային կյանքն է, որ Աստված իր որդու միջոցով փոխանցեց աշխարհ։ Այսօր այդ կյանքը իրան ատողին բարիք է անում։ Էսի վեկալում եմ ես իմ վրա, որ վեկալում ես քո վրա, ինչա, ներսդ ինչա կատարվում, ներսդ ինչա խոսում, ներսդ քեզ ինչա ասում, թե կողքով անցնում ենք, թողում ենք մի կողմ, Հիսուսը անիծվել է դրա համար։ Գիտեք, երկրորդ օրինաց 28 գլխում բազում անեծքներ է գրած։ Աստծո ժողովրդին է ասի Աստված։ Աշխարհի մարդուն չի ասել։ Էդի գրվել է Աստծո ժողովրդին է ասվել, բայց Գաղատացի 3-րդ գլխում գրված է, ասում է Հիսուսը օրենքի անեծքից մեզ ազատեց, ինքը անիծյալ լինելով։ Գիտեք, մի քիչ մենք ոնց որ պատկերավոր չենք պատկերացնում մեղքի տակը լնելը, անեծքի տակը լելը ավելի պատկերավոր ենք պատկերացնում։ Հələ որ մի հատ մտածի մարդը ինքը անեծքի տակ է, անիծված է ինքը, ինչքան ինքը ներսով վատ է տանում էդի, որտև դրա պատկերավոր հետևանքները ինքը պատկերացնում ու ճանաչում է։ Այդ անիծյալը եղավ Հիսուսը, այն որ օրենքի գրվածները կատարելու մեջ չի կենար անիծյալ լինի, Հիսուսը մեզ ազատել է դրանից։ Մենք այդ ոչ մի բանը չենք կարող անել ու մեկն էլ չկա, բայց Հիսուսը մեզ ազատել է։ Դրա համար առաջ եղբայրը որ կարդաց, ասեց այդ շնորհքի փրկությունը մեզի տրված է հավատքի միջոցով։ Այսօր ես լացում եմ, որ իմ հավատքը ընենց չի, որ ես աշխարհը չսիրեմ։ Պողոս առաքյալը Տիտոս 2:11-ի մեջ հորդորում ասում է, բայց Աստծո փրկարար շնորհքը, որ մեզ բոլորիս երևցավ, մեզի կխրատի, որ մենք ինչ անենք, մեր ամբարշտությունը ու աշխարհային ցանկությունը ուրանանք եւ այս աշխարհի մեջ ապրենք զգաստությունով, արդարությունով, բարեպաշտությունով ու այդպես սպասենք նրա փառավոր ու սուրբ գալստյանը։ Խրատ սիրող մարդը Հիսուսին սիրող մարդն է։ Հիսուսին սիրող մարդը խրատ է սիրում։ Հիսուսին սիրող մարդը խրատը սիրում է, որտև իր եսը չի սիրում, որտև դու պիտի հոգնես դրանից, դու պիտի մերժես այդ կյանքը, այդ խրատը պիտի ես թողեմ, որ ինձի ընենց խրատի, որ ես պիտի ուրանամ ամբարշտությունը իմ աշխարհային ցանկությունը ես պիտի ուրանամ, երբ որ այս խոսքի շնորհքը իմ մեջ գործի, երբ որ ես ծնկի գամ, ասեմ, ես ինչ ողորմելի մարդ եմ, ես ինչ աշխարհասեր մարդ եմ, ես ինչ մարմնավոր մարդ եմ, մենք պետք է անկեղծ լինենք ժողովուրդ ջան, անկեղծ մարդիկ են բժշկվում, անկեղծ մարդիկ են խոնարհվում, անկեղծ մարդիկ են խոստովանում, որ իրանք հպարտ են, անկեղծ մարդիկ են ասում, որ իրանք աշխարհասեր են, ում է պետք ես էդի ծածկեմ, բայց Տերը տենում է ինձ տենց,
ասում նրա խոսքի առաջ Եբրայեցի 4:12-ը ամեն բան բաց ու հայտնի է։ Չկա ծածուկ խորհուրդ, չկա ծածուկ բան, որ պիտի Երևան չի ելնի անոր առջև։ Ես սրտի մեջ այդ վախը պիտի ունենամ, որ ես ինչ որ դնում եմ իմ ներսը, ինքը տենում է։ Հիսուսը անիծվել է մեր համար։ Այդ սաղ անեծքները, որ գրված է Սուրբ գրքի մեջ, լրիվ դրվել է Տիրոջ վրա, որ ես ու դու ազատ ենք։ Դրա համար որ եկել ենք իրան, ոնց որ դրան վրա գրած է, ոնց որ ինքը մեզ աշխարհից քաշեց, մենք էլ եկանք իր ողորմությունով, այ հանգստացրեց։ Բայց եկել ենք, որ մենք այդ լույսը մեր վրա առնենք։ Հիմի խիչ եմ առնում, հեշտ է ասել, որ ես փրկված եմ շնորհքի միջոցով, բայց դժվար է ապրել փրկվածի կյանքը։ Որտեւ իմ ու քո ներսը չի սիրում աստվածային կյանքը։ Ներսից Աստված ուզում է ինձ ու քեզ բժշկի, որ ես ու դու ներսից այդ կյանքը վեկալենք մեր վրա։ Այնուհետև Աստված, ասեք, ինչ ուզում ես մարդիկ անեն, քեզ դու էլ իրանց արա, ասում է Տերը, ոսկե կանոնը։ Հələ տենամ, ես իմ սրտի մեջ տենց եմ։ Ես տենց եմ իմ սրտի մեջ։ Ժողովուրդ ջան, այսօր ես ինձ տենալով, Աստծո խոսքին նայելով, վիճակին նայելով, ես չեմ ուզում հիմար կույս մնամ։ Ես չեմ ուզում ոչ մի բանով ինձ ապահովագրեմ։ Ես չեմ ուզում ասեմ ես եկեղեցու մեջ եմ։ Ես չեմ ուզում ասեմ ես իմ հարցերը լուծվել է, Տերը ինձ բժշկել է, Տերը ինձ ողորմություն արե։ Ես մի բան եմ ուզում։ Ես ուզում եմ իր մեջ։ Իմ ողբը, իմ ցավը, որ ես իր մեջ եմ։ Որ ես ինձի բռնում եմ այն տեղը, որ ասում եմ, Տեր, որ դու այստեղ էիր։ Այդպես չէ իրանի ոնց որ ես։ Այդտեղ որ ես մի սենց մտածում եմ, դու տես չէիր մտածի։ Իմ հոգու փափագը Տերը պիտի լինի։ Դրա համար Գաղատացի երկրորդ գլխի մեջ ասում է օրենքը մեզի դաստիարակ եղավ, որ մեզ Քրիստոսին բերի, ոչ թե որ մենք ապաշխարենք Քրիստոսին բերի, այլ որ մեր ներսը Քրիստոս կյանքը ձևակերպվի։ Առաքյալի ամբողջ նպատակը եկեղեցու համար, ասում եմ ես ձեզի համար նորեն ծննդյան ցավ կքաշեմ, որ Քրիստոսը ձևակերպվի մեր մեջ։ Այսօր ես շատ տեղ նկատում եմ, իմ մեջ եմ բռնետի, մեր ուղղությունը եկեղեցու վրա է, բայց մեր ուղղությունը պետք է Քրիստոսի վրա։ Այսօր մենք կարանք ամեն բան սարքենք, ամեն բան լավ անենք եւ այլ ամեն բան ստեղ տենանք, ոչ, եկեղեցու մեջ չի այդ ամեն բանը, Տիրոջ մեջ է։ Մի եկեղեցի կար, Տերը ասեց, դուրը թակում եմ, դուրդ բաց ներս կամ ես։ Ռուսերեն լավ խոսք կա, ասում են դլյա Բոգա, նո բեզ Բոգա։ Աստծու համար, բայց առանց Աստծու, մարդ այտենց տրվել է։ Բայց եթե ես ուզում եմ այտենց տրվեմ, այդ իմ հոգու աշխարհի մեջ պետք է ես այտենց տրվեմ, որ այս շնորհքի մեջ ընենց գործի, որ իմ ամբարտավանությունը ցածրանա, որ Տերը բարձրանա, ոնց որ գրած է Եսայի 2-ի մեջ։ Իմ ամբարշտությունը ցածրանա, իմ պարտությունը ցածրանա, իմ մեծամտությունը ցածրանա, որ Տերը բարձրանա։ Երբ որ Տեր Հիսուսը մկրտվեց, ասում է, երբ որ երկնքից ձայն լսվեց, ասվեց, ադիկա եմ որդին, որին հավնել եմ։ Բացեք ավետարանը, ցույց տվեք մի տեղ, որտեղ որ Տերը երկրորդ բանն է հավանել։ Բայց իր որդու կյանքից Աստված այս աշխարհի վրա ոչ մի բան չի հավանում, ներառյալ եկեղեցու մեջ։ Աստծո որդու կյանքն է ուզում Աստված մեր մեջ։ Աստծո որդուն է ուզում մեր մեջ տենա։ Իմ հոգու աշխարհի հանդիմանությունը հենց այդ կյանքի պակասությունից է։ Ու ես տենում եմ, որ ինքը գիտի իմ ներաշխարհը,
Ինքը գիտի քոներ աշխարը, մի ծածկի իրանից, անկեղծ եղի, ասա իրան ընենց ոնց որ կաս, արի իրան ընենց ոնց որ կաս, Եբրայեցիների գիրքը ասում է, որ Հիսուսը ամեն բան, ամեն փորձառություն առելա, բայց առանց մեղքի, ու այսօր եղբայրներ համարձակություն ունենք, Հիսուսի թափած արյունով մոտիկանալու այդ շնորհած գահին ողորմություն գտնելու պետք եղած ատենը։ Այսօր սա հոգևոր հպարտություն է։ Ես այսքան տարիների հավատացյալ եմ։ Ես սենց բաներ եմ արել, ես սենց, այսօր ոնց ես օրինակ այս ամբյոնից ես խոստովանեմ, որ ես ես եմ։ Ես խորը խաբված մարդ եմ։ Ինչով է լցված այդ տարիները։ Ինչ սուրբ հոգու զորություններով է լցված։ Պողոս առաքյալի պես մարդն ասում է, ես բարձենում եմ իմ տկարություններով։ Խի, որտև անոնց մեջ կզորանամ։ Ես Պողոսից լավն եմ, որ դավանում է իր տկարությունը։ 3 անգամ ասեցի Տեր, այս խայթոց ինձնից հեռացրա, բայց իր հպարտության համար թույլ տրվեց։ Գրել է գրքի մեջ, բոլոր աշխարհը կարդում է 2000 տարի, գիտի որ Պողոսը տենց մարդ է։ Քանի տարի եմ ես ապաշխարե, ու ինչքան եմ ծածկված, որ մարդիկ չտենանով եմ ես։ Քո հոգու աշխարհը տենում Աստված, իմ հոգու աշխարհը տենում Աստված։ 34 Սաղմոս, ով որդիք, ինձի եկեք, ես ձեզի սորվեցնեմ Աստծո վախը, ով որ կուզե Աստծո վախը ճանչնալ, իր բերանը, իր շուրթերը պահի, չարությունից ու նենգություն խոսելուց, չարությունից հեռացի, բարություններ է, խաղություն փնտրե ու խաղության ետև եղի, այն ատեն Տիրոջ աչքերը քո վրա ու քո աղաղակի վրա պիտի լինեն անորականջները։ Նայեք, չարությունից հեռացի, բարություն արա։ Երկրորդը ավելի դժվար է։ Չարությունից հեռացի, դե լավ, պետք է ես չեմ անի, լավ, ոչինչ, աշկերս փակեմ թող, չէ, Աստված դες չի ասում։ Աստված չի ասում աշկերդ փակի թող գնա, Աստված ասում է կայնի տեղդ, ու այդ տեղը բարություն արա։ Բա գալիս է այդ տեղը, տենում եմ չեմ կարում անեմ այդ բարությունը։ Բա սրա համար ողբում եմ։ Բա ինչի չեմ կարում, որտև ներսիս զոհասեղանը չի գործում, որ ներսիս այդ չկարեցող կյանքը ես որպես ադամական ժառանգություն ամեն օր բերեմ զոհասեղանի առաջ ու ամեն օր խոստովանեմ ու ես հիմա խոստովանում եմ, որ ոչ մի վարքյան առանց իրա շնորհքի ես ոչ մի բարի բան ընդունակ չեմ ու չեմ կարա անեմ։ Ինչ որ կանք, իրա շնորհքով կանք, ամեն փառքը իրանն է, ամեն պատիվ իրանն է, ամեն բան իրանից է, իրանով է ու իրա համար է։ Ու դրա համար ինքը անիծվել է, անեծք իրա վրա առել է, որ ես ու դու այստեղ սենց խաղաղ նստել ենք, որ ես ու դու այսօր կյանքներիս մեջ օրհնություն կա։ Կարող է նույն վիճակի մեջ շատերը մեր կողքը մեծ դժվարություն են տանում, բայց Աստծո գթությունը, Աստծո մխիթարությունը, Աստծո շնորհքն ու ողորմությունը մեր հետ է։ Սրտանց գոհանանք Աստծուց։ Նա ամեն բան արել է, ես ինչ եմ անում։ Եկեք Եղիայի պես, այսօր մեր ուխտը նորոգենք, ես էլ ձեր հետ, առաջինը ես, այն զոհասեղանը, որ Եղիան նորոգեց, այն զոհասեղանը, որ պատրաստեց, Աստված տեն այդ զոհասեղանի իմ ու քո հոգու աշխարհի մեջ, ոնց որ Նոյի զոհը հոտոտեց անուշահոտ, իմ ու քո հոգու աշխարհի մեջ ինչքան ադամական կա, որպես անեծք հրաժարվի, ասա Հիսուսը անիծվել է դրա համար, ես կենդանի եմ միայն Հիսուսի համար, ովքեր որ կենդանի են Հիսուսի համար, նրանք ամեն օր մահվան կմատնվեն, որ Քրիստոս կյանքը
իրենց հոգու աշխարհի մեջ հայտնվի։ Մենք սրա կարիք ունենք, մենք այս հավատքի կարիք ունենք, մենք էսի հավատք է ժողովուրդ ջան, էսի ես ու դու պիտի հավատանք, դրա համար պիտի թողենք, որ Աստծո խոսքը մեզի խրատի, Աստծո խոսքը մեզի կոտրի, Աստծո խոսքը ինձի ջարդի, ինձի ավելի փոքրացնի, որտեղ Աստված բնակվում է երկինքների երկնքում եւ կոտրած ու խոնար սրտերի մեջ կբնակվի։ Ես ուզում եմ, որ ինքը իմ մեջ ապրի։ Ապրին ենց ոչ թե որ ես եմ հասկանում, ապրին ենց ոնց որ ինքն է ուզում։ Փառավորվի իր անունը, աղոթ կանենք ժողովուրդ ջան, գանք Տիրոջ առաջ, մեր սրտերի մեջ Եղիայի նման այդ զոհասեղանը նորոգենք, որ այդ զոհը կատարվի մեր մեջ, մեր մտքերը նորոգվի Տիրոջով, քո սրտի մեջ անկեղծացի Տիրոջ առաջ, ասանես չեմ ոնց որ քո ուզածով է, իմ կարծիքները թող քանդվեն, իմ համարումները քանդվեն, իմ գաղափարները քանդվեն, իմ պատկերացումները քանդվեն, Տեր, քո խոսքը բարձրանա, Տեր, իմ անձը զոհասեղանին բարձրանա, ոնց որ դու ասել ես ամեն օր խաչդ վերցրա ու արի իմ հետևից, այսօր եկել ենք, Տեր, փառք քեզ։